ճանապարհը իրատեսական է, բայց եթե խոսքը գնում է անդամակցության մասին, ապա անդամակցության ճանապարհը Հայաստանի, ինչպես նաև հետխորհրդային գրեթե բոլոր երկրների համար բավականին երկար է լինելու, բայց Եվրամիության հետ ինտեգրումը կարևոր է նրանով, որ այդ գործընթացը արդեն իսկ դա նպատակ է, արդեն իսկ այդ գործընթացում Հայաստանը ձեռք է բերելու և տնտեսական, և քաղաքական, և ինստիտուցիոնալ առումով բավականին լուրջ ձեռքբերումներ, որոնք որ անմիջապես բնականաբար կանդրադառնան մեր հասարակության, մեր բնակչության կյանքի վրա։ Բացի դրանից, նաև Հայաստանում Եվրամիության դիտորդական առաքելության ստեղծման հանգամանքով, կարծում եմ, մենք կարող ենք նշենք, որ Հայաստանը արդեն իսկ հանդիսանում է եվրոպական քաղաքական դաշտի անբաժան մաս, և դա անդրադառնում է և Հայաստանի Հանրապետության և անվտանգության, և քաղաքական տնտեսական զարգացման, և նաև ինստիտուցիոնալ գործընթացների վրա։ Բացի դրանից, նաև կարևոր է այն հանգամանքը, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները այս պահին գտնվում են բավականին կարևոր էտապում։ Մայիսին սպասվում են երկու գագաթնաժողովներ Երևանում, որոնք որ, կարծում եմ, այդ տեսանկյունից կդառնան բավականին լավ հնարավորություն ներկայացնելու և արդեն ձեռք բերված ձեռքբերումները, և նաև այն հեռանկարները, թե ինչ ուղղությամբ Հայաստանը և Եվրամիությունը միասին աշխատելու են մոտակա տարիներին։